Տավուշի իմ տան հեքիաթը։ Սյուզաննա Վարդանյան եւ Բաբկեն Վարդանյան։ Բարև ձեզ, սա էլ մրկեղը, Արծվաբերդը։ Քանի որ դուք մրկեղի մասին մի բան էլ գիտում չեք, պիտի ձեզ մի քիչ կեղի մասին պատմեմ, որ տեղեկություն ունենաք մրկեղի մասին։ Սկսեցի։ Արծվաբերդ կեղը հիմնվել է Արցախի Հանրապետության Ղարաղալու կեղից, եկած տեղահանվածների կողմից։ Կեղի տարածքը հարուստ է իր հնություններով, եկեղեցիներով, խաչքարերով։ Ըստ Հայաստանի 2011 թվականի մարդահամարի արդյունքների, Արծվաբերդի մշտական բնակչությունը կազմել է 2847։ Հիմիկվա բնակչությունը 2582 մարդ։ Եկեղնիքը հայեր են, որոնց մի մասը եկել է Լեռնային Ղարաբաղից։ Կեղը գտնվում է կլիմայական բարեխառն գոտում։ Ամռան միջին ջերմաստիճանը +29 աստիճանն է, իսկ արդեն ձմռանը -3 աստիճանն է։ Արծվաբերդի առօրյան շատ, շատ, շատ հետաքրքիր է։ Էսա դուք քիչ հետո դրան կծանոթանաք, բայց մինչև էդ պիտի վայելենք Արծվաբերդի հրաշք բնությունը։ Դե ինչ, տեսաք մրկեղի սիրուն բնությունը։ Դե ոնց որ ասելի, իրեք ձեզ մրկեղի առօրյայի մասին մի քիչ պատմեմ։ Ու գնում ու գնում են աշխատելի։ Մրկեղացիք շատ աշխատասեր են ու հյուրընկալ են։ Գեղում համարյա սաղ մարդիկ պահում են հավ, խոզ, կով, ճագար և այլն։ Մենք տհմար չենք ճանաչում, որ չի աշխատում։ Էտա, ընգյուվա թուշին էլ, էտ աշխատավոր մարդիկ գալիս են, տանում են հացը պատրաստ ա, նստում են ու մի լավ վայելում են իրանց ռախունց ու կնանունց հետ։ Էս էլ մեր մեծ քարը, ստե գեղի սաղ ժողովուրդը եկած կան։ Մեծ քարում մեր գեղացուն սիրած չարատեսակը կա։ Դա խուռն ա։ Մեծ քարի գլխից սիրուն տեսարան ա բացիլում։ Ստե հիմնականում գալիս են ամռանը, վեր մոշ, մորի ու խուռ քաղեն։ Ստե մեծից կուճուր բելա եկած կան է։ Սա էր մեր մշակույթի տունը, ստե գեղի մեծ ու կուճուր եկած կան։ Ոնց որ մյուս գեղերը, մենք էլ ունենք մեր մշակույթի տունը։ Մեջին ըլում ա տարբեր մեր գեղի տոները, ծեսերը ու իրանք փորձում են մեր ժողովուրդին մի քիչ ուրխացնեն։ Կողքին կա գրադարան, որտեղից երեխաները քո գիրք են որոնում ու կարդում են, տանում են կամ ներսում են կարդում։ Իսկ մշակույթի տան մեջ գործում ա մեր բարբառով ասած ղայդը-ղայդա խմբակնի։ Խմբակներն շատ րախ մասնակցում են ու հպարտանում են իրանց կեղովը։ Մշակույթի տունը մեր գեղացունց համար մի առանձնահատուկ տեղ ա։ Դուք չեք պատկերացնի։ Սաղ ժողովուրդ ուրախ են, որ մեր գեղումն է սհը լավ բաներ կա։ Դե մենք էլ մեր մանկությունն ենք վայելում։ Լավ, պիրեք շատ չխոսեմ։ Դե էս էլ մեր եղջաջուրն ա։ Ստե մեր գեղացիք գալիս են, մոմ են վառում ու հիանում բնությունով։ Ոնց որ մեր գեղացիք, ընենց էլ մենք մնում ենք, մոմ վառենք։ Էհ, էս ինչ դրդմել աշ գործեր, հոգնեցի։ Այ Աստված ջան։ Սիրունից։ Այ Աստված ջան։ Էս ինչ տանջալից գործ ա։ Սյուզի։ Աղջի Սյուզի։ Էդ վրդի ես։ Մի ե, ե, հոգնած կլես, ե մի քանի պան եմ տրե, ուտանք։ Գալիս ես։ Դե ե։ Ինչ է, լավն ա։ Հետս մի քանի պան եմ պիրել։ Մեր Արծվաբերդի ավանդական ուտեստներից ա։ Էդ ինչ ես պիրել, պի մի տնանք։ Պսալի, մեր գեղի մարդիկ էնքան շատ են ուտում, Հա։ լսած կլես։ Հա։ Դե ծիրանը հայկական ա, սաղս էլ ուտում ենք, գիտում ենք։ Սելի մուգ մանկության ճուտիկ կոնֆետներն ա, հիշում ես։ Հա։ Ու մեկ էլ դե ավանդական բանով ենք խմում էլի, էդ ինչ էր, կամպոտով։ Հա, շատ լավն ա։ Դեղձի կամպոտ ա, ի դեպ։ Ող, ես ամենաշատն եմ ես սիրում։ Դու գիտում ես, չէ՞, որ սա մեր Արծվաբերդի ավանդական ուտեստներից ա։ Հա։ Տեղ ինչ տենում ես, համարյա Արծվաբերդի, էլի դեռնը։ Հա։ Դե պի մի հատ պսալուց փորձենք ու մեր անկեղծ կարծիքը ասենք, համաձայն ես։ Հա, դե պի փորձենք, էլի։ Պի քեզ մի կտոր տամ ինձ էլ։ Այս քեզ, ահա մի Ող, ես ինչ է, փափուկը։ Պսալի գինում չեմ երբեմ կրել, նաղդի իմ սիրած ուտեստներից ա։ Պի փորձենք։ Ու մեր անկեղծ գնահատական ասենք։ Չրխ։ Անմահական է։ Ող, ես ինչ համով ա։ Աղջի, էնքան լավն ա, որ ուզում եմ էս պսալին պարածեմ։ Հոպ, նանի, նարը, նինա, հոպ, նանի, նարը, նինա։ Ես մեկ էլ չեմ հիշում երբ եմ կրել սենց համով պսալի։ Հա։ Այս ուզի։ Ասում եմ, ինչ հզոր են, էլի մեր գեղի մարդիկ, ինչ լավն են։ Բայց ինչ ես։ Մի հատ պատմություն կա մեր գեղի մասին։ Այդ ամենահզոր, ամենահամախմբված մարդիկ են մեր գեղացիք։ Ես գիտում եմ, որ մեր գեղացիք համախմբված են, հզոր են, բայց կարաս մի հատ պատմություն պատմես, որ ասենք ապացուցի այդ ամեն ինչը մեր մարդկանց։ Հա։ Էսա կացի պատմեմ։ Ուրեմն տատս մի օր պատմեց, որ սովետի վախտը, Սովետի վախտով։ Սովետի վախտով, հա։ Այդ տատը, հա, մենք սաղովի մի, սաղ երկնով մի պետություն ենք ելել։ Հա։ Հա։ Այդ տատը, հա, որ թուրքերը։ Հա։ Մեզարի մեր հողը էս տարերը մարը սաղ վրին կալել։ Այդ ա մեր, այդ մեր գեղացիք էլի։ Հենց մեր գեղացի։ Հա, հա, մեր գեղացիք, հա։ Վա, ասա։ Գրանդու, մինը գրանդու ա վր կա, մինը պահ, մինը փդ։ Տենց սաղովի քյացել են, այդ թուրքերեն ջարդու փշուր արել ու մեր հողերը վր կա եկել։ Դա ճիշտ պատմություն է, էս ու չի։ Ես հվատում եմ, նու մանավանդ, որ այդ ինչի վախտով ալե, սովետի վախտով, Կոմունիստների այդ վախտ կոմունիստների ժամանակ Հա։ լսել էի այդ պատմությունը, բայց այդքան լավ գիտում չի ոնց ալի։ Ու ասեմ, գիտես, մեր գեղացիք մենակ հզոր չեն, է, մենակ ուժեղ չեն, բարի էլ են։ Մինը, ասենք, գեղումը մինը պսալի կրած չլի, պետք է տանը տան։ Բայց մենք տան կողքը ոնց է գնում, այդ բանն է։ Մենք տան կողքը ոնց է գնում, տնամ բանը։ Տնամ մինը պսալի ա տկել, հետո դե հաց եմ կա, մի հատ տատիկ ա։ Սա, դու փորձես պսալի, ասում եմ չէ։ Սա պիրավ հյուրասիրեց, այնքան համով էր։ Էս էլ ա, չէ, համով։ Հա, շատ։ Մամս ա Նույն թխել։ պսալին ա։ Մամս ա թխել։ Ասես Լավն ա։ տարը կարող ա սովը։ Լավն ա։ Հա, բա ծիրանը։ Ծիրանի մասին, ճուտիկի կոնֆետի մասին խոսք չկա։ Վայ, Սյուզի կովերը, եկան Սյուզի կովերը, քինա դես արա, ես վախում եմ կովերից։ Էլ քինա ես էլ եմ գալի։ Դե ես քինամ Սյուզին օգնեմ, եթե մենք հաղթեցինք, ձեզ մի հատ պսալի դեմ տա։ Պեսոկը լցնում ենք ըստ ճաշակի։ Եթե փես չունեք, կարաք գազի վրա անեք։ Բքիբի պատրաստում ենք մեր տատական ձևերով պսալին։ Պսալի վրա եղ ենք անում ու մի քիչ էլ պիսոկ ենք ածում։ Ըհը, մեր պսալին պատրաստ է։ Հիմի բս բք ճղում ենք ու ուտենք։ Բս տարակ բերանք պետք չի։ Այս ըհը։ Ան, այսը կլորում ենք, կլոր։ Այսը կլորում ենք ու ուտում ենք։ Շատ համով։ Ինձ դուր եկավ։